А я стани хандрат петучан, тата хазучан аран. Гори врат цацан бог дроша. Мэр завакнери хизахучан шнорне. Ворка мэр еркире, ворка Хаястани хандрат петучуна. Եվ դրա մի մասնիկ այս դատախազությունը հիմա նորություն չէ այս մարմնի համար, որ Հայաստանում ապրում են մեղավորներ, հանցագործներ, ոչրագործներ, որոնց մեղքի արդյունքում են նաև տեղի ունեցել այսքան քաջերի, այսքան ցավոտ կորուստը։ Նրանք իհարկե պատերազմից հետո անմիջապես հայտարարեցին, որ եղել է դավաճանություն։ Մեր միակ պահանջն է հայտնաբերել այդ դավաճաններին։ Եվ եթե հիշում եք, հանրապետության վարչապետը հայտարարեց, միթե ես եմ գլխավոր մեղավորը, այսինքն ինքն ընդունում է, որ մեղավոր է, բայց չի ընդունում, որ գլխավոր մեղավորն է, ասում է ինձ գլխավոր պատժին մի արժանացրեք։ Դե ուրեմն հերթականությամբ թող որոշի այս մարմինը, որը գործում է հայոց քաջերի շնորհիվ, որը հիմա կա այն հերոսների շնորհիվ, որոնց ծնողները եկել են, պահանջում են արդար Դադաստան, բայց ում դեմ ենք պահանջում, նրա որ երեք, նրա մահվան կորտիջը անցնելով հղի կնոջը սպանեց փողոցներում և անօգնական թողելով մահի հարժանացած, չփորձեց անգամ փրկել այն կնոջը, որը հայ զավակ պիտի ծներ։ Եվ դրանցից եկել ենք, պահանջում ենք արդարություն, հասկանալի է, որ դա ծիծաղելի է, այս բոլորը տեղյակ եք, սիրելի ոստիկաններ, դուք նույնպես տեղյակ եք, որ երեք բոլորիս աչքի առաջ, բոլորիս տեղեկատվությամբ հայ հղի կնոջը մահվան արժանացրեցին, և նա ասում էր ապագա կա, և ձեր ապագան մահն է, ոչինչն է, դուք չեք լինելու։ Մենք հասնելու ենք արդար դատավարությանը, և նրանք, ովքեր փորձում են այստեղ քաղաքական ներկա պնակի վրա ծնողներին, հերոսների ծնողներին տեղավորել, այս կամ այն խմբի մեջ սխալվում են, այստեղ Հայկ Նահապետի շառավիղն է, այստեղ այն քաջերի ծնողներն են, ովքեր բոլորի համար են գնացել անձնազոհության, և նրանք, ովքեր չեն կարողանա արդար դատավճիռ կայացնելու, նրանք արժանանալու են տնողների արդար ծասման վճռին, և այդ ոչիրը դարն է լինելու։ Հիշում եք, մեզ ասում էին, ասպալտի վրա ենք պրելու, ես ենք անելու, են ենք անելու, ասպալտի վրա չենք պրելու, ձեզ պրելու ենք ասպալտի տեղ։